Բարև ձեզ, հարգելի ֆուտբոլասերներ։ Սյունիք հեռուստաընկերությունը սկսում է ֆուտբոլային խաղի ռեպորտաժ։ Հյուրերն են դարձյալ գնդակով։ Վտանգավոր են խաղում բավականին հյուրերը։ Բազդ է գնդակով, հարված! Գոլ! Գերազանց պրեսինգ կառուցեցին Սյունիքի ֆուտբոլիստները, տուգանային հրապարակում խլելով գնդակը և Գաբրիել Պազը միանգամից գնդակն ուղարկեց ԲԿՄ-ի դարպասից ներս։ 1-0։ ԲԿՄ-ի ֆուտբոլիստներն են դարձյալ գնդակով։ Երկար փոխանցում առաջ։ Գնդակը հայտնվում է Սյունիքի դարպասում։ Ինչ անփույթ խաղացին պաշտպանները։ Չկարողացան լավ կազմակերպել պաշտպանությունը։ Փոխանցում։ Հարված։ Երկրորդ գնդակն է հայտնում Սյունիքի դարպասում։ Գոլի հեղինակն էր թիմի ավագ Արթուր Միխայելյանը։ Ինչպես կարողացան Սյունիքի պաշտպանները։ Հարված։ Պաշտպանները ետ է մղում, նորից գնդակով ԲԿՄ-ի ֆուտբոլիստներն են։ Ժոն է պայքարում գնդակ, փոխանցում տուգանային հրապարակ։ Հարված։ Մտնում է տուգանային հրապարակ։ Հարված։ Խաղից դուրս էր, խաղից դուրս էր Արմեն Հովհաննիսյանը։ Խաղից գնդակը Եսայանին։ Կասեցնում է գնդակը Եսայանը, մտնում է տուգանային հրապարակ։ Խաբս է տալիս։ Հարվածել է պետք։ Հարված։ Բազն է գնդակով, փոխանցում տուգանային հրապարակ։ Առաքելյանն է տիրում գնդակին։ Մորենո, հարված։ Ինչ վրիպում է թույլ տալիս Պողիկյանը։ Հարված։ Հրաշանցում, Կարապետյանը ետ է մղում։ Հարված։ Հարված։ Արմեն Հովհաննիսյան։ Փոխանցում դեպի Մորենոն, մտնում է տուգանային հրապարակ, հարված։ Փորձում էր խաղարկել Պազի հետ։ Հենց այստեղ էլ լսվում է մրցավար Խլղաթյանի սուլիչի ձայնը։ Սանավ Գաբրիելն է գնդակով։ Փոխանցում առաջ, Ջո, հարված։ Հարված։ Գնդակին տիրում է դարպասը։ Փոխանցում տուգանային հրապարակ։ Հարված։ Գերազանց է խաղում Սիմոնյանը։ Ժոն է շտապում դեպի գնդակը, հաղթող է դուրս գալիս։ Մորենո մտնում է տուգանային հրապարակ։ Հարված։ Լավը չէր Ժոայի փոխանցումը։ Հյուրերն են գրոհում բավականին վտանգավոր։ Կարապետյանը պայքարում գնդակի համար։ Հարված։ Մի կերպ Նիկի Մորենո։ Մոտենում է տուգանային հրապարակի մոտեցում։ Փոխանցում Կարապետյան, հարված։ Մորենո փոխանցում տուգանային հրապարակ։ Կարապետյանն է պայքար, հարված։ Հասնել։ Փոխանցում։ Լսվում է մրցավար Խլղաթյանի սուլիչի ձայնը, սրանով էլ ազդարարելով Սյունիքի ցավալի պարտությունը ԲԿՄ-ի։